Զբաղեցրեք ձեր տեղերը։ Հարցերի համար հերթագրում։ Բաբկեն Թունյան։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան, դե նշեցիք, որ պարոն Ավետիսյանը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է ու արդեն 5 տարի միասին աշխատում ենք։ Հիմա տեսեք, մեր հանձնաժողովում ըստ քվոտայի Հայաստան դաշինքը ունի 3 պատգամավոր։ Պարոն Ավետիսյանը, Իշխան Սաղաթելյանը եւ պարոն Սիմոնյանը։ Հիմա Իշխան Սաղաթելյանը ընդհանրապես մեր նիստերին չի մասնակցել, առաջին իսկ օրվանից երբեք չի եկել։ Վերջին ամիսներին պարոն Սիմոնյանն էլ չի մասնակցում եւ մենք մենակ պարոն Ավետիսյանի հետ ենք աշխատում։ Հիմա եթե պարոն Ավետիսյանն էլ ընտրվեց մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամ, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում մենք առանց ընդդիմության ենք մնալու։ Պարոն Թունյան, նախ արձանագրեմ, որ հարցը չէր վերաբերում մնացած մասերով, հա, պարոն Ավետիսյանի գործունեությանը։ Ինչ վերաբերում է մասնակցության պատգամավորի իր գործառույթները, պարոն Ավետիսյանը շատ ակտիվ եւ ամբողջ ծավալով իրացրել է, եւ քանի որ այս ազգային ժողովին մնացել է ամիսներ աշխատանք, հուսամ, որ այլևս հարցադրումը չի լինի, բա առանց ընդդիմության ենք մնալու թե չէ, այդ արդեն այդ հարցադրումը կարող է ձեզ ուղղեք, բայց վստահ եմ, որ այս առաջիկա ամիսները կործանարար չեն լինի հանձնաժողովի գործունեության համար, եթե պարոն Ավետիսյանը տեղափոխվի, ընտրվելու դեպքում տեղափոխվի չափազանց կարևորագույն ոլորտ, մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության ոլորտը, որը, ինչպես ես ներկայացրեցի կենսագրությունից եւ աշխատանքային փորձից պարոն Ավետիսյանի, իր թե մասնագիտական, թե աշխատանքային գործունեության կարևոր մաս է համարվել։ Այլ կերպ ասած, կարծում եմ, հանրային ծառայության մեջ պարոն Ավետիսյանի ներդրումը կարող է շատ ավելի մեծ ու շոշափելի լինի։ Արձագանք։ Տիկնայք, տիկնայք, զբաղեցրեք ձեր տեղերը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Ես պարոն Ավետիսյանի մասին շատ բարձր կարծիք ունեմ, իր գործունեության եւ պատկերացումների վերաբերյալ հարցերը իրեն կուղղեմ, բայց հարցս հենց ձեզ է ուղղում, որովհետեւ որպես խմբակցության քարտուղար մտածում էի դուք եք դրա հասցեատերը։ Հիմա տեսեք, դուք չասեցիք, պարոն Ավետիսյանը կգնա, բայց երկու պատգամավոր ունենք, իրանք կմասնակցեն։ Դուք ասում եք, ոչինչ, յոլա կգնաք 2 ամիս։ Ուզում էի որպես մարդ, որը պիտի հիմա քվեարկի կողմ կամ դեմ պարոն Ավետիսյանին, ինձ համար նաև նշանակություն ունի ձեր վերաբերմունքը ազգային ժողովի աշխատանքներին։ Այդ առումով ինչպես եք պատկերացնում, թեկուզ այդ 2 ամիսը, որ էլի քիչ ժամանակ չի։ Պարոն Թունյան, վստահ եղեք, որ տնտեսական թեման այն կարևոր թեմաներից է, որոնք որ մեր քաղաքական դաշինքի համար էական նշանակություն ունի եւ այդ թեմաներում պատշաճ ներկայացվածություն եւ աշխատանք կլինի։ Հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։